Sen de duk yerelik bakama var ya sor kalusa ki anlatan yok o bina kadar na kuzey kınata kanta ikte işte sat mahtır na işte sat halktan gortçer ya işte sat azken yok o bina kadar var na kadar. Yete inke int hamar intuneli mart çeliner yester inke ne yanıyor. Yerele argan ki arjani mart hayrın asel mart. Ne bir ujeli neratin çapov bir aşkat uje իր աշխատանքային հնարավորությունները ծառայեցրել է հանուն Հայաստանի Հանրապետության։ Անձամբ մեծ հարգանք եմ ունեցել եւ ունեմ իր նկատմամբ եւ տա աստված, որ իրենից հետո ազգային ժողովի նախագահի պաշտոնին դասող մարդիկ ունենան գոնե իր հայրենասիրության 1/100։ Ես այդպիսի կարծիք եմ իր մասին։ Հումորաշատ անձնավորություն, բարի կամեցող մարդ։ Ես երբեք չեմ լսել, որ նա որևէ մեկի հետևից խարդավանքներ հյուսի, որևէ մեկին փորձի մեջքից վնասել։ Մի խոսքով ես մեծ հարգանք ունեմ իր նկատմամբ, դրա համար ես այսօր եստեղ։ Ես այսօր ոչ թե ինչ-որ քաղաքական կուսակցական պատկանելության սկզբունքով եմ եստեղ, ես անկուսակցական եմ, ես իրան հարգում եմ որպես մարդ, որպես հայրենասեր պետական պաշտոնյա եւ ցավակցում եմ իր հարազատներին, իր ընկերներին, իր մտերիմներին։ Հավատացեք, նման մարդիկ որ տարիքում են, որ երկրային կյանքից հեռանան, դա երկրի համար կորուստ է։ Պարոն Պետրոսյան, իսկ կա որևէ բան, որ սովորել եք Գալուստ Սահակյանից որպես քաղաքական գործիչի, թեև դուք ընդդիմություն էիք այն ժամանակ ինքը իշխանության ներկայացուցիչ, այնուամենայնիվ ինչ-որ բան սովորել եք։ Դե ի՞նչ, մենք իրար հետ շատ կարճ ենք աշխատում եւ այդպես անմիջական շփումներ չեն եղել, որ սովորելու խնդիր լիներ, բայց ամեն դեպքում մենք այդպեսի մարդկանց պետքա սովորել կյանքը ճիշտ ապրել։ Ես ավելի շատ դա եմ տեսել, իր զսպվածությունը, իր հանդուրժողականությունը, անգամ ընդդիմադիր գործիչների հետ։ Այսօր օրինակ այլանդակ վիճակով գնում է թշնամական 20-րդի խորացում, որը չի եղել իր ժամանակ։ Ինքը այն ժամանակ եղել ամենաազդեցիկ հանրապետականներից մեկը, իշխանավորներից մեկը։ Ես էլ եղել եմ ընդդիմադիր պատգամավոր։ Եվ ոչ միայն ազգային ժողովը, ընդհանրապես եղել ընդդիման իշխանություն, մենք ընդդիմություն։ Բայց այդպիսի անհանդուրժողականություն, թշնամանքի մտորոշի խորացում, որ այսօր կա, երբևէ չի եղել, ամենաառաջինը հենց Հալուս Գրիգորիչի օրը։ Դրա համար մենք իրանից այդ պետք է, այս երիտասարդությունը այսօր որ պատահականորեն թարել են իշխանության աթոռների վրա ու սոսնձվել են, իրանք պետք է սովորեն Գարուս Գրիգորիչից մարդասիրություն, հանդուրժողականություն, պետության նկատմամբ, պետական շահի նկատմամբ հոգատար ուշադրություն։ Շնորհակալություն։